Տեղական բյուջեից ֆինանսավորված շինարարական հերթական նախագիծը դեպի Տամբովկա տանող ճանապարհամասի վերականգնումն է, անանցանելի մոտ 3 կիլոմետրանոց հատվածի ավազալցումն ու հարթեցումը։ Աշխատանքներն այսօր ընթացքի մեջ են, աշխատակազմը համալրված բարձրորակ ժամանակապահանջ տեխնիկայով ու կատարելագործված մասնագետներով։ Աշխատանքը կոնկրետ սկսվել է Երևանից։ Ուրեմն, սուման նախատեսված է մեր տեղական բյուջեն 20,000 լարի։ Դե դուք ինքներդ տես մեկին ձևի փոսերն առաջացած անանցանելի էր, բավական հնարավոր չէր մեքենաները հերթային գան, տեմբոլի լոգիխավոր մեքենայի մասին է խոսքը, բայց ի շնորհիվ մեր շրջանի ղեկավարության, մեր խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանին, ինքը եկավ, տեսավ կոնկրետ, մարդը խոստվավ, որ 20,000 լարի չափով տեղական բյուջեն կօգնենք, որպեսզի այս ծայրամասային գտնվող գյուղը ճանապարհի պրոբլեմը կդրվի։ Այսօր փարկացու դուք ինքներդ տեսնեք, 7-ից 8 տեխնիկայի աշխատում, շատ լավ աշխատանքը ընթանում է։ Այն շինարարը, որը գործը շահել է, շատ բարեխիճ մարդ է։ Մարդը կրնամսյո անգամ դաժե իշկան որ նախատեսած է ընդհանեն մեր գումարը կազմել է 1013 կուբա, բայց այսօրվա մեր հաշվածով երևի 1013 կուբա լրացել է, բայց մարդը բարեխիճ մարդ է, հայ մարդ է, իսկապես հայ ուկինեցով մարդ է, մեր 2-300 կուբա է, մարդը սա միջոպես կլսնեն, որպեսզի այս ժողովուրդը չտուժ վերթական։ Կառուցվող ճանապարհագիծը, որը միացնում է գյուղը Մայրուղուն, վաղուց հատել է ծառայողական շեմը, դարձել մի կերպ հատելի, անելաների իրավիճակ ստեղծելով ժողովրդի, մասնավորապես վարորդների համար։ Այս ամենի նկատի ունենալով տեղական բյուջեն կատարեց գումարային հատկացումներ, պատվերով, որ իրականացվի վերոնշյալ ճանապարհի բարենորոգում, որի արդյունքում կստեղծվի անցատարածք թե մարդկանց, թե ավտոմեքենաների համար։ Դժվարություններ կար, որ ճամփա չկար, հիմի կոնե լավ է, որ ճամփագեն են ժողովրդին համար, մենք պարտական ենք, որ ժողովրդին համար ծառայենք, ախպեր ջան, երիտասարդությունը չնայած փողոք կենեն, մաշնաները կճարթեն, կեսը ինչ կենեք, ինչ են կենեք, բայց հիմի որ դե հնարություն կա, ավազ է, լսնենք, կկենենք, թող հարթը լի ճամփան, երթ անգամ կոր լի ժողովրդը մեզնեն, ես մեխանիզատոր մարդ եմ, ինձ ինչ կենան ասե, ես պրոբլեմ չկա, ես պարտադիր եմ ծառայելու ենելու ժողովրդին համար։ Լուծողներ կա, կա ռայոնեն դեպուտատներն ագլուծեն, ամեն կամգեպեն ագլուծեն, ամեն շնակերն է, հնարավոր է լուծել, չկա այդպես բանոր չլուծվի։ Տարվող ճանապարհակառուցման աշխատանքների ընթացակարգին այսօր հետևեց շրջանի ղեկավար ներկայացուցչությունը, հանդինս փող կամգեբելի Արտավազ Տոնոյանի և ինֆրաստրուկտուրայի ծառայության պետ Ռուբեն Ղազարյանի։ Որպես ականատեսներ, ղեկավարներն ընդգծեցին աշխատանքային գործընթացի կայունությունն աշխատողների լրջագույն մոտեցումն այդ հարցին, հավելելով, որ աշխատանքային երուզերը ծավալվում է առավել արագ, ինչն էլ փաստում է ճանապարհաշինության ավարտումը նախատեսվածից կարճ ժամանակահատվածում։ Այս Տամբովկայի հատվածի համար նախատեսած է 20,000 լարի, ըստ տենդերով շահելի վստացել է, մանը 15,000-ով է շահել։ Այս հատվածը պետք է վերջացներ ամսի 3-4-ին, բայց ինքը այս գործանողը ֆիրման ավելի մի քիչ առաջ է, առաջ է գրաֆիկից, ավելի շուտ եւ առաջ է գործանում, եւ վաղը մաքսիմում մյուս օրը մենք կվերջացնենք այս ճանապարհը, այս հատվածը, հետո կանցնենք արդեն այդ 90-ը քաղաքի միջի ճանապարհների բարելավելու գործը։ Գումարը այս հատվածի համար հատկացրած էր 20,000 լարի, բայց տենդերը հաղթել է 15,600 լարի։ Ճանապարհակառուցման նախագծերը շարունակում են մնալ ներշրջանային ամենակարևոր ու պահանջված ծրագրերը։ Տարվա կտրվածքով այդպիսի աշխատանքներ իրականացվում են մոտ 1 տասնյակ գյուղերում։ Չնայած դրան, շինարարական պահանջը միշտ կա ու գումարներն ամենաշատ հատկացում ու տեղաբաշխում են այդ ուղղությամբ։